Շնորհակալություն, պարոն Խնդքարյան, իրականում հարցը կրկին վերաբերում է Գերագույն դատարանի մոդելին։ Ինչու եմ այս հարցը տալիս, որովհետև այսօր քվեարկության արդյունքում միգուցե երբ ստանաք բավարար քվերներ, կդառնաք սահմանադրական դատարանի դատավոր։ Այնուհետև հիպոթետիկ մտածելով, որ ունենան Գերագույն դատարան, պարզ է, որ լիազորությունների ընդհատում տեղի կունենա։ Դուք ինձանից լավ տեղյակ եք, որ միջազգային ասպարեզում նմանատիպ փորձեր եղել են, և այնուհետև տևական պրոցեսներ են սկսվել որոշ երկրների սահմանադրական դատարանի դատավորների և կառավարության միջև։ Ընդհուպ վստահ եմ, տեղյակ եք այդպիսի գործերի քննումը մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Կուզենա իմանալ ձեր մոտեցումները և հետագա ակնկալիքները։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան, անկեղծ ասած հիպոթետիկ իրավիճակների վերաբերյալ որևէ պատասխան տալը ճիշտ չեմ համարի, երբ որ կլինի համապատասխան փոփոխություն, երբ որ կլինի համապատասխան կանոնակարգումներ, թե վճռաբեկ դատարանի դատավորների հետագա պաշտոնավարման միացման պարագայում, թե սահմանադրական դատարանի դատավորների հետագա պաշտոնավարման մասով, նոր ես իմ դիրքորոշումը կարող եմ դրա մասով արտահայտել, իսկ ինչ վերաբերվում է որպես սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու ընտրվելու դեպքում, թե ինչ ճակատագիր ինձ կսպասվի, եթե լինելու է փոփոխություն, այդ նույն ճակատագիրը ինձ կարող է սպասվել նաև վճռաբեկ դատարանում։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան։ Շատ բարի, վստահ եմ, ընկալում եք, որ սահմանադրական դատարանի թնջուկը, որը փորձում ենք հանգուցալ ուծել, բավականին պոզիտիվ սպասելիքներ է առաջացրել հանրության մոտ և մեզ մոտ, և մենք պատվիրակում ենք այնտեղ մարդու, ով գործելու է իշա Հայաստանի Հանրապետության։ Վստահ եմ, որ նաև մենք ռեֆերենդումի արդյունքում ընդունված նոր սահմանադրությունը կգիտակցենք Հայաստանի Հանրապետության բարձրագույն շահ։ Շնորհակալություն, հավատացած եղեք, որ դատավորների մեծ մասը հենց այդ սկզբունքով էլ իր աշխատանքը կազմակերպում է և իր գերծանրաբեռնված վիճակում իր առաքելությունը իրականացնում է։